Varios decir Linares, Percheres, Hies, Ditet, Si, Jumai, Coms, Monte Cristo, y Hertacan, Ekranavorum, Hertacan, Kino Varcatze, Jef, Banacane, Tanapes Kino Varcatze, Nerimasine, Mies Matazum, Banacane, Vosch, Chorbanel, Petke Pochven, Gerki, Amboch, Bovanda Kutsune, Hanare, Vosch, Kino, Mech, Matsanel, Jef, Patsi, Deranitz, Amen, Mekes, Vorum, Ein Martikuron, Kartazelen, Gilke, Նրանք բնականաբար իրենց ձևով են կերպարներին պատկերացնում, երբ որ կինոն տեսնում են, ասում են, չէ, դա չի համապատասխանում իմ պատկերացրածին։ Այդ ամենը բնական է։ Երբեմն լինում է, որ կինոն պատկերացում տալիս է գրքի մասին։ Ինչի համար եմ ես մտածում դրա մասին, որովհետև տեսեք, ես կարծում եմ, որ այսօրվա պատանիները, այսօրվա երիտասարդները Դյումայի այս գիրքը չեն կարդացել, դա երկու հատ օր է։ Ես դա կարդացել եմ 15 տարեկանում, ոչ այս մեկը, որտեղ սա 77 թվականին է լույս տեսել։ Մի անգամ 15 տարեկանում, մի անգամ 25 տարեկանում վերընթերցել եմ այս գիրքը, որը ես ձեզ ցույց տվեցի, ի դեպ, տալիս էին մակուլատուրայի դիմաց։ Այսինքն դու 20 կիլո մակուլատուրա հանձնում ես, քեզ տալիս են երկու հատ օրը, ասենք, Կոմս Մոնտե Կրիստոյի։ Այսօրվա երիտասարդները, պատանիները, ասում եմ, չեն կարդացել, և նրանք պետք է պատկերացում կազմեն այդ գրքի մասին, երևի։ Կան դեպքեր, երբ որ կարողանում, հնարավոր է պատկերացում կազմել։ Օրինակ, Ոսկե Հորթը ֆիլմը, սովետական հին ֆիլմը, բնականաբար, որտեղ Զինովի Գերտն է խաղում և Սերգեյ Յուրսկին, պատկերացում տալիս է Իլֆի և Պետրովի այդ գլուխգործոցի մասին, չնայած պարզ է, դարձյալ այստեղ ոչ բոլոր սյուժետային գծերն են ներառված, ոչ բոլոր նրբություններն են հաշվի առնված և այլն։ Կան ֆիլմեր, որոնք ավելի լավն են, քան գիրքը։ Այդպիսի ֆիլմ է Վահանը և Սուրը, որը շատ ավելի լավն է, քան Վադիմ Կարևնիկովի Վեպը, և այնտեղ վարպետ մի ամբողջ աստղաբույլ է, այդ թվում երիտասարդ Ստանիսլավ Լյուբշինը և Ալեգ Յանկովսկին։ Ահա, այս վերջին էկրանավորումը, այս վերջին վարկածը պատկերացում չի տալիս Դյումայի գրքի մասին, որովհետև շատ բան է փոխված։ Դե, մի քանի բան ես դուրս գրեցի, ասում եմ, օրինակ, Դանգլարը հաշվապահ է և ոչ թե Փարաոն նավի նավապետը։ Կադրուսը ընդամենը դերձակ է և ոչ թե այդ նավի նավաստին, ինչի համար է բարձրացվել նրանց կարգավիճակը։ Դանգլարը ընդհանրապես պիսի բրուտալ ինչ-որ անձնավորություն է այս կինոյում։ Հայդեն ամենևին չի սիրահարված Փաշայի աղջիկը, ամենևին չի սիրահարված Ալբերին, այսինքն Մերսեդեսի և Ֆերնանի տղային, նա սիրահարված է հենց Կոմս Մոնտե Կրիստոյին, հենց Էդմոն Դանտեսին, սկզբից Դանտեսը նրան անկալում էր որպես աղջիկ, հետո արդեն ոչ որպես աղջիկ։ Մի խոսքով, մի քանի բան, ասենք, Վիլֆորին չի սպանում նրա որդին Անդրեա Կավալկանտին, նա գժվում է, իսկ Ֆերնանը ինքնասպանություն է գործում։ Մի խոսքով, նախ պետք է բացատրել, երևի, հա, կինոգետները երևի պետք է բացատրեն, թե ինչի համար են, ինչ նպատակով են փոխվում սյուժետային գծերը, ինչ է դա տալիս համեմատ, ասենք, բնագրի։ Եվ երկրորդ, ասում եմ, եթե որևէ 15 տարեկան, իսկ ես վստահ եմ, այսօրվա 15 տարեկանի երևի 1%-ն է Հայաստանում կարդացել այս գիրքը, եթե որևէ 15 տարեկան ուզում է պատկերացում կազմել, ուզում է իմանալ, թե ինչ էր գրում Դյուման, այդ մի էկրանավորմամբ չի ստանա պատկերացում։ Բայց ամենահետաքրքիրը իմ կարծիքով այն է, որ երկրորդ մասը, պայմանական երկրորդ մասը, ընդհանրապես շատ երկար ֆիլմ է, 3 ժամ է տևում, երկրորդ մասը, այն, երբ որ նա արդեն վերադառնում է, Դանտեսը վերադառնում է և դառնում է Գրաֆ Մոնտե Կրիստո,
ինձ հիշեցնում է իմ մանկության ֆիլմը Ֆանտոմասը եւ հիշեցնում է նախ առաջնորդանով, որ այստեղ էլ Դանտես, այսինքն գրաֆ Մոնտեկրիստոն դիմակները հանում է եւ դնում է ճիշտ այնպես, ինչպես որ դա անում էր Ֆանտոմասը։ Բայց Ֆանտոմասը պարոդիա էր։ Այն ժամանակ մենք ես առաջին դասարանում մի 10 անգամ տեսել եմ առաջին երկրորդ սերիան։ Այն ժամանակ մենք սովետական մյուսիկում դա լուրջ էինք ընկալում, չէինք հասկանում, որ դա պարոդիա, եւ կարծում էինք, որ դա լուրջ ֆիլմ է, պարզապես Լուի դե Ֆյունեսի, ուրեմն հանճարեղ խաղով, այդպես կատակերգական դրվագներով։ Բայց ընդհանուր առմամբ ես հետո կարդացի այդ ֆիլմի մասին, դա պարոդիա էր մեկ այլ ֆիլմի եւ մեկ այլ գրական ստեղծագործության։ Եվ Ժան Մարեն, երևի ալյուզիա է ստեղծում, կապ է ստեղծում Ժան Մարեի, որը խաղում էր եւ Ֆանտոմասի, եւ Ֆանդորի դերը այդ ֆիլմում, Ֆանտոմաս ֆիլմում, եւ 50-ական թվականներին նա խաղում էր, նա կատարում էր նաեւ Կոմս Մոնտեկրիստոյի դերը։ Երևի Ժան Մարեի նմանությամբ է դա արվում, երևի հիշում են, չնայած ուրիշ դերասան է խաղում, բնականաբար երիտասարդ դերասան, 35 տարեկան Պիեր Նինեն, նու տաղանդավոր դերասան է, բայց ես ամենևին այդպես չեմ պատկերացրել գրաֆ Մոնտեկրիստոյին, ոչ էլ այնպես, ինչպես Դեպարդյանը, ոչ էլ այնպես, ինչպես Ժան Մարենը, բնականաբար ամեն մեկս ինչ ձևով է պատկերացնում։ Բայց ուզում եմ ասեմ, որ ամենայն լրջությամբ խաղ չի, այսինքն չի ներկայացվում որպես խաղ։ Օրինակ սովետական երեք հրացանակիրները կարելի է հեշտությամբ անվանել «խաղում ենք երեք հրացանակիրներ», հա։ Իսկ այս վերջին էկրանավորումը շատ լուրջ է որպես թրիլեր, եւ ոչ մի հեգնանք, ոչ մի հումոր այդտեղ չկա, որը ոչ ուղղակիորեն ներկա է, անշուշտ ներկա է Դյումայի մոտ։ Բայց բոլոր դեպքերում դիտեք այդ վարկածը, հիմա գնում է արդեն Երևանի կինոթատրոններում եւ կազմեք ձեր կարծիքը, եւ ձեր կարծիքը նաեւ ինձ ասեք։ Լավ մնացեք։